Պասերով Հիվարոյում արդեն պասերով խաղալու հնարավորություն կա։ Կիրառիր նոր ֆունկցիան՝ նվիրելով ընկերոջդ շահում։ Կատարիր գոլային փոխանցում հենց հիմա։ Վիվարո, խաղա հաճույքի համար։ Բարի երեկո։ Այսօր թիվ 1-ի տաղավարում իմ հյուրն է արձակագիր սցենարիստ Արմինե Բոյաջյանը։ Արմին, ինչ լավ է, որ դու վերջապես իմ հյուրն ես։ Ես եմ շատ ուրախ, որովհետև ինչ էտյուդը սկսել եք, ես շատ մեծ ցանկություն ունեմ այստեղ որպես հյուր լինելու։ Հրաշալի, սկսեցինք։ Սկսեցինք։ Ինչով տարբերվեցին քո երեկվա եւ այսօրվա առավոտները։ Իմ երեկը եւ այսօրը միշտ տարբերվում են եւ դա հաճախ չի, որ իմ կամքով է լինում։ Տարբեր պատճառներով են տարբեր։ Մանավանդ վերջերս, որովհետեւ մենք չգիտենք ամեն արդյունություն ինչ կբերի մեզ, ինչ լուր կամ ինչ ինֆորմացիա, բայց իմ ջանքը, որպեսզի իմ վաղը ավելի լավը լինի, քան երեկը շատ մեծ է, եւ ես ամեն ինչ անում եմ, որպեսզի իմ յուրաքանչյուր օրը գնա դեպի այն նպատակը, որի համար, որ ես գոնե ինձ թվում է, որ ես արարվել եմ։ Ուստի իմ բոլոր օրերը ես փորձում եմ այդպես կառուցել, որպես սանդուղքի մեկ աստիճան դեպի այնտեղ, որտեղ պիտի գնամ։ Արմին, խոսենք գրականությունից, հետո նոր անցնենք այլ թեմաների։ Ասում են, լավ գիրքն այն գիրքն է, որը գրել է լավ մարդը։ Ինչքանով են միմյանց կապակցված գրողի բնությունը եւ նրա գրիչը։ Ես ավելի սիրում եմ, երբ ստեղծագործությունը եւ ստեղծագործողը աշխատում են մեկ բնությունից։ Դա իդեալական տարբերակն է, բայց չենք բացառում նաեւ ճիշտ հակառակ տարբերակը, որովհետեւ ցանկացած ստեղծագործող իր մեջ ունի մի ես, որին ինքն է թույլ տալիս բացահայտվել եւ բացահայտվել այնքան այն չափաբաժնով, որը ինքը թույլ է տալիս, որ ինքը կամենում է։ Հետևաբար կան այո գրողներ, որոնք իրենց ստեղծագործությունների հետ ռադիկալ տարբեր են։ Եվ պետք չի դա զարմանալ դրա վրա կամ ասել ինչպես է, որ ստեղծագործությունը եւ մարդը համահունչ չեն, այո, այդպես կարող է լինել, որովհետեւ շատ ժամանակ մարդը գրում է նրա մասին, ինչը ոչ թե եղել է, այլ կուզենար որ լիներ։ Գրում է իր թաքուն երազանքների մասին, նույնիսկ իր անձի նկատմամբ։ Գուցե մարդը, ով ունի շատ թերություններ, իր գրականությամբ փորձում է ուղղել իր սեփական թերությունները, կամ հակառակը, ներքուստ մի վատ էներգիա ունի կուտակած, եւ դա կենցաղում չի կարողանում, նախապայման չկա, որպեսզի ինքը արտահայտի, բայց հանկարծ գրականության մեջ դա ժայթքում է։ Իհարկե, էլի եմ ասում, սիրուն է, երբ որ դու տեսնում ես մարդ, ով իր գրածի հետ համահունչ է։ Իդեալական տարբերակը, երբ ստեղծագործողը եւ իր գրականությունը կամ ընդհանրապես իր արարած արվեստը ներդաշնակ են եւ համահունչ են, իրար լրացնում են կամ նույնն են, բայց նաեւ հանցագործություն չի, եթե գրողը եւ իր գրականությունը իրար հետ կապ չունենան, որովհետև գրականությունը, երբ որ ստեղծվում է, ինքը առանձին օրգանիզմ է եւ սկսում է ապրել որպես առանձին օրգանիզմ, երբեմն նույնիսկ ստեղծագործողից շատ հեռու, ստեղծագործողից շատ զատ, առանձին ինչ ճակատագրով։ Դրա համար ես փորձում եմ, եթե իմ մասին է խոսակցությունը, ես փորձում եմ, որ շատ ինձնից դուրս բաներ չգրեմ, դա իմ սկզբունքն է գրելու, բայց գիտեմ գրողներ, որոնք կապ չունեն իրենց գրածի հետ եւ դա լավ։ Արմին, այսօր հասել է ժամանակը այն բանի, ինչ երեք զառանցանք էր թվում։ Հետաքրքիր է, հեշտ են տրվում այդ անցումները։ Չէ, որովհետև մենք ճանապարհ ենք գնում, եվ այդ ճանապարհներին մենք շատ խաչմերուկների ենք հանդիպում, եւ այդ խաչմերուկների վրա շատ զոհասեղաններ կան, եւ որպեսզի անցում անենք
մի էտապից դեպի մյուս էտապ, մենք այդ զոհասեղանին ինչ-որ բան պիտի դնենք։ Սկզբից կտրելը քեզնից դնելը շատ դժվար է եւ ցավոտ։ Վիրահատությամբ էս մի բանը, բայց հետո երբ որ դու արդեն ազատվում ես դրանից, որովհետեւ ցանկացած զոհաբերություն ինքը բերում է նաեւ պտուղ, իսկ ամեն ինչ ես կանքում պտուղ է տալիս, ես ավելի շատ անցումը անցնելու համար միշտ ունեմ դևիզ, որ միշտ կա դուռ, միշտ կարելի է գտնել ելք, ցանկացած իրավիճակում կարելի է հաղթահարել, ցանկացած զոհաբերություն, ցանկացած սերմ, որ դնում ենք հողի մեջ, մենք պիտի սպասենք նրա պտղաբերմանը։ Եվ ցանկացած զոհաբերություն ինքը այդ պահին ցավոտ է, բայց հետոն իր արդյունքը ինքը լավն է լինում, որպես կանոն այդպես է, կամ ես լավատես եմ, բայց ես այդպես, կամ այդպես հեշտ է ինձ ապրել, չգիտեմ, համենայն դեպս անցումը այդ պահին դժվար է, բայց անցման արդյունքը շատ հաճախ քեզ հասունացնում է, քեզ տանում է մի ուրիշ մակարդակ, շնչի, հոգու, նույնիսկ ֆիզիկական ոլորտում։ Ասում են, գալիքը պատկանում է անմեղներին, կա բանալի բանաձև, որի միջոցով մեղավորներն էլ տեղ կգտնեն այդ գալիքում։ Ես չեմ սիրում մեղքը, բայց սիրում եմ մեղավորին, որովհետև ես էլ եմ մեղավոր, եվ ցանկացած մարդ արդար չկա, մեկն էլ չկա, որևէ մեկը չի կարող իրեն անմեղ համարել, բոլորս ենք մարդ եւ բոլորս դատապարտված ենք սխալվելու եւ դատապարտված ենք ընկնելու, սայթաքելու, մեծ փոքր կարևոր չէ, այնպես որ գալիքը մարդունն է, ինչպես անցյալը, ինչպես այսօրը, ցանկացած մարդ իր գոյության իրավունքով, իր ծննդյան իրավունքով վաստակել է գալիքում լինելու իր հնարավորությունը, եւ ցանկացած մարդ Աստծո ստեղծագործություն է, ես այդպես եմ հավատում եւ դա ինձ համար համոզմունք է, ցանկացած մարդ մարդու համար է ստեղծված, ընդհանրապես երկիր մոլորակը սա մեզ է տրված, եւ երկիր մոլորակի մեջ նաեւ ժամանակը, ոչ միայն տարածություն, այլ նաեւ ժամանակը մեզ տրված է որպես նվեր, որպես պարգև, եւ մենք ժամանակի ցանկացած տիրույթում պիտի լինենք տեր եւ պիտի վարվենք տիրոջ իրավունքով, եւ անցյալի, եւ ներկայի, եւ մանավանդ գալիքի նկատմամբ մենք պիտի լինենք տեր, որովհետեւ մեզ համար է ստեղծված այս հրաշագեղ մոլորակը։ Շատ լավ, ես ու դու փաստորեն գալիքում հանդիպելու ենք։ Հա, իհարկե, չափով անբաժան ենք։ Արմին, այսպիսի մի բան կա, ուրիշի երջանկությունը միշտ կատարյալ է թվում։ Ինչով է պայմանավորված, որ մենք չենք գնահատում մեզ տրվածը։ Հա, կատանձման, մենք միշտ ասում ենք, վայ, երեք ինչ երջանիկ էինք, ինչ լավոր էր։ Այն ինչ որ դու ունես, այդ մարդու վատ հատկանիշներից մեկն է, որ այն ինչ որ դու ունես, այդ պահին մի քիչ չես կարողանում գնահատել այնպես, ինչպես պիտի գնահատես։ Ամեն ինչ գնահատում ես կորցնելուց, ամեն ինչ գնահատում ես, երբ հեռվից ա քեզ երևում, ամեն ինչ գնահատում ես, երբ քո ձեռքին չի, այլ ուրիշի։ Ինչպես սկսել գնահատել, ինչպես սկսել գնահատել։ Օրինակ, ես գտել եմ բանաձև, ես գտել եմ ինձ խափելու շատ բանաձևեր այս կյանքում, որտեվ եթե տենց չանեմ, ապակի կարելի խելագարվել շատ պատճառներով։ Դրա համար ես տենց բանալիներ ունեմ, մեթոդներ ունեմ, սիստեմներ ունեմ, ինձ ռեժիմների մեջ եմ ինձ մտցնում, եւ այդ ռեժիմներում ես փորձում եմ գտնել իմ ներդաշնակությունը։ Հիմա դրանցից մեկը նաև այն է, որ պետք է շնորհակալ լինել այն ամենի համար, ինչ որ դու ունես, եւ պետք չի կենտրոնանալ նրա վրա, թե դու ինչ չունես, այլ պետք է կենտրոնանալ այն բանի վրա, թե ինչ ունես դու, տեսնել այն ամենը, ինչ որ քեզ տրված է, ոչ թե անդադ մտածել, այ ես ես բանը չունեմ, այ ես ես բանը չունեմ։ Դա շատ նման է այն բանին, որ ես
օրինակ աչով եմ գրում, անընդհատ մտածեմ, որ ես պիտի ձախս այնքան ուժեղացնեմ, որ բերեմ աչի մակարդակին։ Ոչ, ուղղակի պետք է գրել աչով և մոռանալ, որ ձախը չի գրում։ Շատ շնորհակալ լինել, ունեցածից գոհանալ, ունեցածը տեսնել։ Ես մի անգամ այդպես գրել եմ, որ թե ինձ նորից կյանք տրվի, ես կընտրեմ նույն արտաքինը, նույն երկիրը, նույն ընտանիքը, նույն ազգությունը, նույն ընկերներս, նույն ինստիտուտը, նույն մասնագիտությունը, նույն վարպետիս։ Գուցե ես երջանիկ եմ։ Չկա այնպիսի մշուշ, որի միջով անցնել հնարավոր չի։ Ուղղակի պետք է համբերել և դիմանալ։ Ինչպես։ Ինչքան մեծանում ես, այնքան մշուշները շատանում են։ Բայց գիտակցաբար, մենք բացի գիտակցությունից իհարկե նաև ունենք, այսինքն մեր շնչում կա միտքը, կամքը, զգացմունքները, այդ ամբողջական համակարգը, նրանք աշխատում են հավասարը չափ, բայց հնարավոր է հսկել իրար և էմոցիան վատ բան չի, բայց էմոցիան, երբ որ քեզ սկսում է խանգարել, դու պիտի իրան հսկես։ Էմոցիայի հետ կռիվ շատ պետք չի տալ, որովհետև դա բնական բան է մեզ տրված, մեզ ստեղծողն էլ ունի նույն էմոցիաները, ինքն էլ է բարկանում, ուրախանում, և մենք նրանից ժառանգել ենք այդ բոլոր էմոցիաները։ Եվ պետք չի իրանց դեմ գնալ, իրանց հետ պայքարի մեջ մտնել, իրանց հաղթել բան, պետք չի։ Պարզապես ինչ-որ իրավիճակներում պիտի գիտակցության մակարդակը բարձրացնես, այդ էմոցիան ճնշես, այդ պահին, զուտ չթողնես այդ ալիքը քեզ գա և վերցնի, որովհետև ցանկացած էմոցիոնալ ալիք շատ հանգիստ կարա մարդուն վերցնի և կործանի։ Դրա համար, օրինակ ես կարող եմ ասել, որ ուժեղ եմ այդ իմաստով և կարողանում եմ էմոցիոնալ պրոբլեմները, նույնիսկ կարողանում եմ անջատել ինքս ինձ և չմտածել, որովհետև ես օրինակ ունեմ էմոցիոնալ թույլ տեղեր, որ եթե ես դրանց մասին շատ մտածեմ, ես կխենթանամ։ Դրա օրինակ ես իմ կյանքում ամենամեծ պրոբլեմը ինձ համար մարդու կորուստն է։ Եթե ես այդ կորուստի մեջ իսկապես այդ կորուստը փորձեմ գիտակցել այն խորությամբ, ինչ խորությամբ, որ ինքը կա, հավանականությունը մեծավոր ես կխենթանամ, կամ համենայն դեպս քիչ կժպտամ գոնե։ Բայց ես փորձում եմ ամեն ինչ անել, որպեսզի անջատել ուղղակի, չմտածել դրա մասին, մակերեսային մակարդակի մեջ բերել։ Չգիտեմ, ես գիտակցությունով եմ այդ կառավարում, միշտ անընդհատ օրեն դա չի հաջողվում, բայց ինչ-որ սիտուացիա դրում իրան հնարավոր է ճնշել, այսպես բալանսավորել ինքդ քեզ, որ հեշտ ապրես ես կյանքը, էլի, այդքան է։ Մենք բոլորս ի բնե այնպիսին ենք, որ շատ ավելի հաճույքով պարսավում ենք մոլորությունները, քան գովում այն ամենը, ինչ արված է, ոնց պետքն է։ Այնուամենայնիվ, ինչն է մեզ խանգարում մատնանշել գեղեցիկը և ճշմարիտը, որովհետև կաչ է դեպքը։ Իհարկե կա։ Նախանձը, էլի իմ բանալիներից ասեմ, ես գտել եմ այդ բանալին, չեմ ասում 100% կիրառնում, դա անհնար է, բայց ես գտել եմ բանալին, ուղղակի չհամեմատվել, որովհետև մենք ունենք ամենքս մեր ճանապարհը, երբ որ մենք արարվում էինք, ես այդպես եմ պատկերացնում, ռոմանտիկ եմ պատկերացնում, ինչ, ասենք Աստծո ափի մեջ մենք դրված ենք և ինքը որոշում էր, ով պիտի լինենք մենք, ինքը որոշում էր և տալիս էր այդ բոլոր հատկությունները կոնկրետ ճանապարհի համար։ Այն ճանապարհը, որ մեզ տրված է, մենք այդ ճանապարհը անցնելու բոլոր ռեսուրսները ունենք մեր հոգու սերմի մեջ։ Մենք դա կրում ենք, որովհետև մենք ասած չի սխալվում, այդպես չի էլի, որ ինքը մեկ էլ 50 տարեկան ես դառնում, ինքը դեղից ասում է, վայ, պետք է Արմինեն կոշկակար դառնար, ինչի համար ինքը, ինչի ես ես տաղանդը իրան տվեցի, այդպես չի,
ինքը տվել է քեզ այդ տաղանդը եւ տվել է տաղանդին համապատասխան, ինչ ասեմ, սցենար, ճանապարհ, նախասահմանություն։ Դու պիտի անցնես քո A եւ B կետը քո ռեսուրսով, քո ճանապարհը եւ ինչքան էլ համեմատվես, այդ համեմատությունը ոչինչ քեզ չի տալու, բացի քո կանք կրծելուց, քեզ կրծելուց, ինքը ոչինչ քեզ չի տալու։ Եթե մենք սա սկսենք գիտակցել, չհամեմատվել, ուղղակի չհամեմատվել եւ գնալ առաջ։ Եվ երկրորդ բանալին, փորձել դիմացինի արարքը չանել այնպես, ինչպես որ նա կաներ, օրինակ, եթե քո սկզբունքներին, քո արժեքային համակարգին ինքը հակասում ական, քոնը չի, դու այդպես չէ իրանի, բայց փորձել գտնել այդ մարդու դրդապատճառը X կամ Y վարքը դրսևորելու մեջ, եւ փորձել արդարացնել մարդուն մենակ նրա համար, օրինակ, մենք կուզենք, որ հիմա մեր բոլոր մտքերը մի էկրանի վրա գրվեր։ Չենք ուզի։ Մենք օրեկան 1000 կեղտոտ միտք ունենք։ Ուրեմն որն է տարբերությունը։ Այստեղ ձեռքի վրա երևացող, չերևացող, այսինքն մենք պիտի հասկանանք, որ բոլորս էլ դրա մեջ ենք, անել այնպես, ինչպես պետք են, դա դեռ շատ հարաբերական եզրույթ է, շատ հարաբերական բնութագրություն է, որովհետև մենք ինչ որ բան անում ենք այնպես, ինչպես պետք է, բայց այն մյուս բանը անում ենք այնպես, ինչպես պիտի չանեինք, կամ ինչը մեզ կկործանի, կամ ինչը կկործանի նույնիսկ ուրիշներին։ Դրա համար ամենքս մեր ճանապարհին պիտի նայենք։ Հիմա օրինակ քննադատությունը կոնկրետ մեր, մենք փճուրիկ ազգ ենք, մեր մեջ այդ շատ-շատ է, փոքր ենք էլի, սիրում ենք իրար, ով եկավ, ով գնաց, այս բանալ ու ծակից նայող ժողովուրդ ենք, սերիալ ենք սիրում, սենց մենք սենց ազգ ենք, այդ ինչ է ստանում, խանութից գալիս ասենք խանութում, այդ բակում նստած տատիկը հարցնում, այդ ինչ է ստանում, այդ ուր ես գնում, ինչ առար, ով եկավ, այդ ինչ մեքենա քեզ բերեց, իջացրեց, այսինքն սենց միջավայրում ենք մենք ապրում, հետևաբար սա միջի ավելի սուր է մեր հասարակության մեջ, քան ասենք մեծ քաղաքներում, որտեղ ամիսներով կարող ես շրջել եւ ոչ մի ծանոթ մարդ չհանդիպել այդպես է փողոցում։ Պիտի զարց մնանք, ուղղակի չհամեմատվենք, ուղղակի ամեն մեկս մեր ճանապարհը անցնենք, եւ եթե այդ ճանապարհին ինչ-որ մեկը ընկած է, եթե կարող ենք օգնել, օգնենք, բարձրացնենք, ուրիշ բանի համար չկանգնենք, չկանգնենք, ասենք, այ ինչու ես դու ընկել բան, ինչ-որ բաներ չանենք, էլի կարող ես ձեռքդ ուր բարձրացրու, չես կարող, չես ուզում, այ ճանապարհդ գնա։ Արմին, մի հարց կա, որը ես հաճախ եմ ուղում ընկերներիս եւ նաեւ Էտյուդի շրջանակներում է հնչել, ստացվում է սիրել մարդկանց, բայց հիմա քեզ այդ հարցը չեմ տալու, նույնքան կարևոր հարց կա, մենք հաճախ ընկերակցություն ենք փնտրում ոչ թե որ լսենք դիմացինին, այլ որ խոսենք, ստացվում է լսել մարդկանց։ Իսկ ինձ մոտ ստացվում է լսել մարդկանց, Աննա։ Քեզ մոտ ստացվում է, բայց ես ուզում եմ, որ դու այդ բանալու տեղը ցույց տաս, որովհետև գիտեմ, որ յուրաքանչյուրիս տրված է դա ի վերուստ, լսել դիմացին, որտեղ մարդուն մարդ է պետք լսելու համար, բայց… Ընդհանրապես մարդը մի հզոր բիոմեքենա է, օշտված հզոր հնարավորություններով և էներգետիկայով, և ներուժի տարբեր դրսևորումներով, էներգիայի տարբեր դրսևորումներով, եւ այդ էներգիան մարդու պիտի աշխատի տալ եւ վերցնել պրոցեսում, որովհետեւ ամբողջ տիեզերքը աշխատում է տալ եւ վերցնելու վրա։ Նույնիսկ մարդը, այսինքն մարդը, որը կառուցված է տիեզերքի մոդելով, շատ բաներ մեր մեջ, նույնիսկ ֆիզիկապես, մատերիայի ոլորտում, այնպես է սարքած, որ մենք հասկանանք տիեզերքի գաղտնիքները, մենք դրա համար ենք անընդհատ ձգտում հասկանալ այդ գաղտնիքը, որովհետև մենք նախ կապված ենք նրա հետ, երկրորդը այդ մոդելով ենք սարքված, եւ մեր մեջ նույնիսկ մենք եւ շնչում ենք եւ արտաշնչում ենք, այսինքն մենք վերցնում ենք եւ տալիս ենք, սա պրոցես է, որը պիտի անընդհատ տեղի ունենա։ Ցանկացած մարդու ներդաշնակուց նախ իրան կվնասի, եթե ինքը չլսի, որովհետև ցանկացած մարդու բալանսերով կա, ցանկացած մարդու ներդաշնակություն, տալ եւ վերցնելու վրա է, վերցրեցի, պիտի տամ,
Պարտադիր չի, որ քեզնից վերցնեմ հենց քեզ տամ։ Ես կարող եմ վերցնել քեզնից, բայց չվերադարձնել քեզ, այլ տալ ուրիշին։ Դա հնարավոր է, բայց չեմ կարող վերցնել եւ մեջս պահել։ Դա կփտի, դա կնեխի։ Եվ առաջին հերթին ինձ համար պրոբլեմ կստեղծի։ Նույն սկզբունքը ունի մանանայի սիմվոլիկան, երբ որ տրվում էր այդ օրվա համար։ Այսինքն դուք ասում եք, դուք այսօր հավաքեք, սա ձեր այսօրվա կերակուրն է, վաղը դուք դա չեք կարող հավաքել, որտեղ վաղը դա նեխում էր։ Նույն process-ը տեղի ունենում մարդ-մարդ հարաբերության մեջ եւ բոլոր ոլորտներում։ Մարդը երակազմ էությունն է եւ իր բոլոր ոլորտներում, ֆիզիկական ոլորտում, հոգու ոլորտում եւ շնչի ոլորտում, այդ երեք ոլորտներում էլ դա տեղի ունենում եւ դա անխուսափելի է։ Ուստի խոսելն էլ է ինձ բավարարում, լսելն էլ է ինձ բավարարում։ Մի գուցե այդ պահին ինձ թվում է, ես մեծ բան արեցի, բանա լսեցի, չորսենց բանա, ինչ-որ զոհաբերություն արեցի։ Չէ, դա զոհաբերություն չի, դա ճիշտ, ուղղակի ֆիզիկատ աշխատում է, էլի, ճիշտ process-ի մեջ ես։ Մեկը քեզ ա տվել, դու էլ ուրիշին ես տալիս, եւ այդ շղթան գնում է, այդպես է մարդը արարված ուղղակի։ Ըստիս պատերազմը ճշմարտության եւ հումանիզմի հերքումն է։ Ինչի հերքումն է քեզ համար պատերազմը։ Կյանքի։ Կյանքի հերքումն է պատերազմը։ Ինքը գալիս է ու դու ու չի թողում նո ապրես։ Եվ միշտ չես հասկանում, ինչի կան այդ պատերազմը։ Իհարկե հասկանում ես, ես մի քիչ ռետորական հարց ստամ։ Ինչի կան այդ պատերազմները։ Ի վերջո ինչ ենք տվել, ինչ ենք ուզում։ Ի վերջո ինչ գին ենք տալիս այդ պատերազմի համար։ Կյանք ենք տալիս։ Մի հոգու կյանքն էլ շատ ավելի թանկ է, քան ցանկացած շահ։ Այդ շահն էլ է հարաբերական։ Ամեն ինչ հարաբերական է, բայց մարդը հարաբերական չի։ Ինքը ռեալ գործուն ունեցող կյանք է։ Եվ այդ կյանքը խաթարվում է ցանկացած պատերազմի ժամանակ։ Նույնիսկ ապրողների կյանքը, նույնիսկ ապրողների կապ չունի, մեռնողների թե ապրողների, որովհետև հենց եկեք գնանք այդ մամաներին հարցնենք, տեսնենք այդ կյանքը, որ իրենք ապրում են։ Հերքը չէ։ Այս փորձում ենք, ճիքեր ենք դնում, որ լավ լինի, բայց մենք արդյոք ապրում ենք այնպես, ինչպես մենք ուզում ենք, մեր պատկերացրած կյանքն է։ Նույնիսկ մեզ ոչ երջանիկ թվացող մի քանի տարի առաջվա կյանքը մենք էլ չենք կարողանում ապրել։ Շատ ենք ուզում, բայց չենք կարողանում։ Շատ հանգամանքներ կան, մենք չենք կարող դա անտեսել եւ գնալ առաջ։ Փորձում ենք, ամեն ինչ անում ենք։ Պատերազմը հերքում է կյանքը։ Իսկ ցանկացած բան, ինչ որ հերքում է կյանքը, պիտի դատապարտվի։ Անկախ իր դրդապատճառներից, անկախ ով ում շահն է, ինձ չի հետաքրքրում։ Կյանքը պիտի չկանգնի ոչ մի տեղ, ոչ միայն Հայաստանում, ընդհանրապես պիտի կյանքը չպիտի կանգնի կյանքը, ոչինչ պիտի չկանգնեցնի կյանքին։ Արմին, եւ վերջին հարցս, որի պատասխանը ես իհարկե գիտեմ, դու էլ գիտես ինչ եմ հարցնելու։ Ես սիրում եմ այս հարցը։ Մարդը էվոլյուցիայի արդյունք, թե Աստծո ստեղծագործություն։ Մարդը Աստծո ստեղծագործություն։ Երեք անգամ Աստծո ստեղծագործություն, մարդը Աստծո ստեղծագործություն, մարդը Աստծո ստեղծագործություն։ Եվ էվոլյուցիան, ես մի քիչ ավելի համապարփակ եմ նայում այս հարցին, էվոլյուցիան նույնպես Աստծո ստեղծագործություն։ Եվ ամեն բան Աստծո ստեղծագործություն, ով ինչպես կպատկերացնի Աստծուն, ես այդտեղ չեմ խառնվում, բայց ինչպես փիլիսոփաները, ինչպես դարի գիտակները, ինչպես հասարակ ռամիկները բոլորը հասկանում են, այն ու ամենայնիվ կա մի ուժ, որը իշխում է ամեն ինչ։ Այլ բանը, մենք ինչ պատկերացում ունենք այդ ուժի մասին, չինացին ինչ պատկերացում ունի այդ ուժի մասին, բայց այդ ուժի ես չեմ կարող այդ ուժը հերքել, որովհետև ես հավատում եմ, ես գիտեմ, որ ինքը կա, ես մտերիմ եմ իրա հետ,
ես իրա մի մասնիկն եմ, իրա ես աստո դնթյով ապրող մարդ եմ, ես իրա սերմն եմ, իրա պատկերն եմ, իրա բրի մեջ արարված ինքնություն եմ, որը ճիշտ իրա նմանություն է ունի։ Իսկ քո հարցերը շատ լավն էին, Աննա ջան։ Ապես, չեմ կարող չասել էլի։ Արմին, այնուամենայնիվ ես շնորհակալ եմ, որ դու եկար, որովհետև այստեղ կարծում եմ կապ չունի, որ ընկերներ ենք, պիտի գայիր, լավ է, որ բայց թաքուն միշտ ուզել եմ, որ դու ինձ հրավիրես։ Չի ասում։ Դե ինչ ասեմ։ Լավ է, որ վերջապես էս էտյուդը կայացավ։ Այո, ես շատ ուրախ եմ, հիմա չգիտեմ բոլորը կարող եմ էստես ինչ ու սենց պաշտոնական բաներ ենք խոսում, բայց այս զուտ եթերային էտի կանենք պահում, բայց սենց ենք մտածում, ուղղակի սենց բառաշապիկներն են տարբեր։ Ճիշտ ես, լավարի պաշտոնական հաջողություն ասենք իրար, ապրես, որ եկար, շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Դե ինչ այսօրվա էտյուդը կծագրեցինք արձակագիր սցենարիստ Արմինե Բոյաջյանի հետ։ Իսկ մենք կհանդիպենք։ Պասերով, պասերով, պասերով։ Հիվարոյում արդեն պասերով խաղալու հնարավորություն կա։ Կիրառիր նոր ֆունկցիան՝ նվիրելով ընկերոջդ շահում։ Կատարիր գոլային փոխանցում հենց հիմա։ Վիվարո, խաղա հաճույքի համար։